Ողջույն, սիրելի Նորեկ։ Այժմ ես քեզ կօգնեմ, որպեսզի դու կարողանաս հեշտությամբ մուտք գործել քո անձնական էջ։ Անհրաժեշտ է Google-ում գրել Faberlic։ Կարող եք հավելվածը ներբեռնել, Faberlic հավելվածը, բայց ես նախընտրում եմ այս տարբերակը, որովհետև սա էլ է արդարացնում։ Ուրեմն ես արդեն քանի որ ունեմ ինձ մոտ պահպանված, պետք է գտնել մարդուկի նշանը, վերևում բերելու է կամ մուտք գործել անձնական էջ։ Սեղմում ենք մուտք գործել անձնական էջ, կբացվի այսպիսի լուսամուտ փոքրիկ, որտեղ պետք է լրացնել ձեր լոգին և պարոլը, որը արդեն ստացել եք ֆիրմայի կողմից։ Մարդուկի վրա սեղմում ենք, բացվում է այս լուսամուտը, լրացնում ենք մեր լոգին պարոլը և այս փոքրիկ, ուրեմն, քառակուսու մեջ անպայման չենք մոռանում տալ հիշել, որպեսզի անպայման մենք ամեն մտնելուց նորից չգրենք, ինքը արդեն պահպանի մեր տվյալները։ Հիմա սեղմում ենք մուտք գործել։ Մուտք գործեցինք համակարգ։ Այս տարբերակով դուք տեսնում եք ձեր էջում ձեր անուն, ազգանունը, լոգինը։ Ավելի հստակ պատկերացնելու համար, որ դուք մտել եք ձեր անձնական էջ, կարող եք այստեղ սեղմել ձեր խորհրդատուն, կտեսնեք այն մարդու անուն, ազգանունը, որը համարվում է ձեր թիմի տնօրենը։ Ուրեմն մարդուկը որտեղ էլ լինենք, սեղմում ենք վրան, մեր տվյալ լիչնի կաբինետն է բերում, պայուսակը, որը վերևում է, այստեղ է նշված, մեր գնումներն է լցնելու պայուսակի մեջ, սրտիկը, որը պայուսակի կողքին է, սիրողական ապրանքատեսականին է ներառում։ Այն ինչ որ մեզ դուր է գալիս, կարող ենք սրտիկել, կպահպանվի այս պապկայի մեջ, մտնելով կտեսնենք այնտեղ այն բոլոր մեր հավանած ապրանքները, որոնք մեզ դուր են գալիս։ Գնային տարբերությունն ենք տեսնում, ինչպես նաև պահեստում առկա է, թե ոչ։ Տեսնում ենք այս ձախ անկյունում գլոբուսը, որտեղ պետք է երկիրը դնել Հայաստան, լեզուն հայերեն, իջնում ենք ներքև, երբ որ վերջանում է լեզուները և երկրները, այստեղ տալիս է ընտրել։ Սեղմում ենք այս ընտրելը կամ վիբրից և մեզ մոտ արդեն կպահպանվի մեր լեզուն։ Ուզում եմ նաև ձեզ ներկայացնել մեր պրոդուկցիա բաժինը, սեղմելով երեք զուգահեռ գծիկների վրա, մենք կտեսնենք մեր առջև բացվում է ցանկ պրոդուկցիա։ Որոնման վայրում գրում ենք այն կոդը, որ ապրանքը ուզում ենք տեսնել, մեր բոլոր ապրանքատեսականին կոդավորված է։ Պրոդուկցիա բաժնի վրա ենք սեղմում, այստեղ տեսնում ենք բաժիններ, նորություններ, շպար, պարֆումերիա, նորաձևություն, առողջություն և այսպես մինչև ակցիաներ, որ բաժինը որ ձեզ հետաքրքրում է։ Օրինակ շպար, սեղմում ենք վրան, բացվում են շպարի համար նախատեսված բաժինները։ Օրինակ, ընտրում ենք դեմք։ Ինքը նորից առանձնացնում է բաժինները, որպեսզի շատ արագ կարողանանք ընտրել մեզ անհրաժեշտ պարագան։ Դիմափոշի։ Մեզ համար բացվեց բոլոր դիմափոշիները։ Հուսով եմ իմ փոխանցած ինֆորմացիան ձեզ կօգնի, որպեսզի կարողանաք մտնել ձեր էջ և օգտվել ձեր էջից։ Որտեղ էլ լինենք, սեղմում ենք աջ անկյունի մարդուկի վրա և նորից վերադառնում ենք մեր էջ։ Այսքանը, հաջողություն ձեզ։